Արոն Մելիքյան, ինչ կասեք Սանի Բուհարի մասին, որը առաջին դեբյուտ այսպես ասած նշեց Եվրագավաթներում իր գոլով? Հավը մի օրում է, չէ, ձուցնում։ Մենք էլ մի քանի օրում ֆուտբոլիստ ենք, չգիտեմ ոնց ստեղծինք, ոնց արինք, եպ եկավ, եպ դարձավ, եպ խփեց, էլի ստացա վնասված, հիմա նորից ես մի շաբաթվա մեջ պիտի մի բան ծնենք, մի բան ստանանք, ես էլ չեմ հասկանում ոնց է ստացվում, բայց աստված առաջ